Եկեք բացենք Գործ Քառակելոց 13 գլուխ եւ 22 խոսքից կկարդանք եւ նրան փոխելով Դավիթին նրանց համար թագավոր կանգնեցրեց, որ նրա համար էլ վկայություն տվավ եւ ասեց. Հեսեի որդի Դավիթին գտա իմ սրտի պես մարդ, որ նա իմ բոլոր կամքը կանե։ Ամեն։ Այսօր պիտի խոսենք այս թեմայով, սա շատերիս հայտնի խոսք է Աստվածաշնչից, երբ որ Տերը Դավիթ թագավորի մասին խոսեց, վկայեց եւ ասեց, որ գտա մեկին, որը իմ սրտի համեմատ է, որի սիրտը իմ սրտի համեմատ մեկն է, եւ ասում է, որ իմ բոլոր կամքը կանի։ Օրհնյալ լինի Տերը, մեզ շատ հայտնի է այս հատվածը, շատերիս մենք շատ քարոզներ ենք լսել, շատ անգամ կարդացել ենք այստեղ Աստվածաշնչում, եւ գիտես, այս արտահայտությունը շատ կերպերով կարող ենք մեկնաբանել, կարող ենք հասկանալ շատ տարբեր ուղություններից, որովհետեւ Աստծո խոսքը այնքան հարուստ է, որ կարող ես մեկ խոսքը իրականում մի նշանակություն չունի, այլ տարբեր կողմերից Աստծո խոսքը մեզ ինչ-որ բան է սովորեցնում, եւ նման է Մարգարիտի, որ գիտես, որ կողմից նայում ես, ունի ավելի շքեղ, ավելի գեղեցիկ փայլ, եւ այդքան խորն է Աստծո խոսքը, եւ այս խոսքն էլ իրականում տարբեր ձևերով միգուցե քարոզներ ենք լսել, մեկնաբանվել է, հայտնություններ ենք առել այս խոսքի վերաբերյալ, բայց մի կարևոր կետի մասին կուզեմ այսօր խոսանք, այս խոսքին վերաբերվող, այս խոսքից բխող, եւ սա է, այս կետն է, որ մենք կարիք ունենք մեր սրտերում ունենալու Աստծո կամքը, մենք կարիք ունենք մեր մեջ ունենալու Աստծո ձայնը, ամեն։ Աստծո լինել Աստծո սրտի համեմատ նաեւ նշանակում է, սա մի մարդ է, ով լսում է Աստծո ձայնը, որի սրտում կա Աստծո կամքը, Աստծո խորհուրդները։ Այս արտահայտությունը նաև հենց դա է նշանակում։ Գիտես, ընդհանրապես հավատացյալի կյանքում Աստծո ձայնը լսելը եւ Աստծո կամքը ճանաչելը անհրաժեշտություն է։ Հոգևոր մարդը, Աստծո զավակը առանց Աստծո ձայնի, առանց Աստծո կամքը ճանաչելու կուրության մեջ է ուղակի գտնվում, որովհետև Դավիթն ինքը վկայում եւ ասում է, Տեր, քո խոսքը լույս է իմ աչքերին, չէ՞, ճրագ է իմ ճանապարհին, այսինքն քո կամքը, երբ որ հայտնվում է ինձ, լուսավորում է իմ առջևս, ավելի պարզ է դարձնում ինձ, հանում է չկողմնորոշված վիճակներից, ավելի հստակ է դարձնում իմ կյանքը, իմ ընթացքը։ Ուրեմն մենք էլ որպես հավատացյալ, որպես Աստծո զավակներ կարիք ունենք, դա անհրաժեշտություն է, որպիսի մենք ճանաչենք Աստծո ձայնը, որպիսի մենք լսենք Աստծո ձայնը, որպիսի նրա կամքը մեզ հայտնված լինի։ Աստծո խոսքը ասում է, որ մենք մեռած էինք եւ ինչ եղանք, կենթանացանք, ծնվեցինք Քրիստոսով, վերստին ծնունդ ստացանք, ամեն, հոգուց ծնվեցինք, Աստծո հոգուց ծնվեցինք, եւ մենք ունենք մեր հոգիների հայրը, որ Աստված է, ամեն, մենք նրան հայր ենք անվանում, որտեղ մենք ծնվել ենք նրանից, մենք ունենք ֆիզիկական հայր, բայց նաեւ մենք ունենք հոգևոր հայր, մեր երկնային հայրը, ինչի համար, որովհետեւ նրա հոգուց մենք ծնվեցինք, նրանից ծնվեցինք, եւ որպես այդ հոր զավակներ մենք կարիք ունենք, մենք պետք ունենք, սիրելիներ, լսելու նրա ձայնը, առաջնորդվելու նրա ձայնով։ Միտեղ ես շատ արագ ուղակի կուզեմ կարդամ, Եփեսացիս թղթում է գրված մի կարևոր տեղ, ես ուղակի կարակ չբացեք, ես արագորեն կկարդամ, երկրորդ գլխում այսպիսի խոսքեր ասում. Եվ դուք, որ մեռած էիք հանցանքներում եւ մեղքերում,
որոնցում մի ժամանակ գնում էիք այս աշխարհքի սովորության պես, օդի իշխանության իշխանի պես, այն հոգու պես, որ հիմա ներգործում է ապստամբության որդիների մեջ, որոնց մեջ մենք ամենս էլ մի ժամանակ ման էինք գալիս, մեր մարմնի ցանկություններում, մարմնի և մտքի կամքը կատարելով, և բնությամբ բարկության որդիք էինք ինչպես ուրիշներն էլ։ Այն ժամանակ, որ մենք դեռ մեռած էինք հոգով, այն ժամանակ, որ դեռ Աստծուն չէինք ճանաչում, Աստվածաշունչը նկարագրում է մեր այդ ժամանակվա վիճակը, ասելով, որ մենք մեռած էինք մեղքերի, հանցանքների մեջ և գնում էինք այս աշխարհի սովորության համաձայն և կատարում էինք մեր ցանկությունների և մեր մտքի կամքը։ Այսինքն մեր մեջ, երբ որ մենք մեռած էինք, երբ որ մենք վերստին ծնունդ դեռ չունեինք, երբ որ Աստծուն չէինք հանդիպել և չէինք ճանաչում, մեր ներսում կար մի հատ ուրիշ ձայն, մենք լսում էինք մի ուրիշ ձայն, և այդ ձայնը մեզ առաջնորդում էր մեղքերի, անօրինությունների, խավարի մեջ, և այս աշխարհքի հոգին, ասում է, աշխարհի սովորության պես մեզ առաջնորդում էր։ Հիմա, քանի որ մենք ծնվեցինք հորից, քանի որ ծնվեցինք Աստծո հոգուց, անհրաժեշտ է, որ մենք սկսենք լսել նրա ձայնը, երկնքի ձայնը, ամեն։ Եթե մենք չլսենք սիրելիներ, մենք կշարունակենք լսել այն հին ձայնին։ Եվ մեր ընթացքում մեր կյանքի մեջ շատ մեծ փոփոխություն տեղի չի ունենա իրականում։ Մենք կմնանք մարմնավոր, շնչավոր մակարդակի մեջ։ Դրա համար, որպես Աստծո զավակներ, Աստծո որդիներ, դուստրեր, մենք կարիք ունենք լսելու, ճանաչելու, զանազանելու Տիրոջ կամքը, ձայնը և նրանով առաջնորդվելու, ամեն։ Դավիթի համար ասեց, նրա սիրտը իմ սրտի համեմատա։ Սա էր, որ Դավիթի սրտում կար Տիրոջ ձայնը, Տիրոջ կամքի ճանաչողությունը։ Հիմա տեսեք մի բան, երբ որ ասում ենք Աստծո ձայնը լսել, սա ես չեմ ուզում այսօր խոսանք նրա մասին, որ մենք ժամանակ առ ժամանակ, օրինակ չգիտեմ, Աստված երազա ցույց տալիս, կամ ինչ-որ տեսիլքա ցույց տալիս, կամ ինչ-որ մարգարեական խոսք ամեզի ասպում, ինչ-որ մեկի կողմից, կամ գիտության խոսք ենք լսում, սրա մասին չեմ խոսում այսօր, թեև դա էլ կարևոր է, դա էլ պետք է լինի մեր կյանքերի մեջ, որտև Աստված նաև խոսում է այդ միջոցներով, բայց գիտես, ավելի խորը մի հատ մակարդակ կա, սիրելիներ, ավելի խորը մի հատ մակարդակ կա, որի մեջ, որ Աստված ուզում է մեզ տանի, Աստված ուզում է, որ մեր սրտերը իրականում լինի մի վայր, որտեղ անընդհատ Աստծո ձայնը լսվում է, ոչ թե ժամանակ առ ժամանակ մենք սպասենք, թե ով կմարգարեանա, ինչ-որ մի օծյալ կգա մարգարեական խոսք մեզ կասի, կամ չգիտեմ Աստված մի հատ ինչ-որ երազ ցույց կտա, կամ այս ամենը բարի է, լավ է, և Տերը անում է, և օրհնյալ է այս ամենը, մենք ոչ թե հակառակվում ենք դրան, բայց Տերը ուզում է ավելի խորը մակարդակի մեջ մեզ տանի, որպես որդիներ։ Հիսուսն ասեց, իմ գառները լսում են իմ ձայնը, և ես ճանաչում եմ նրանց, և նրանք իմ ետևից գալիս են։ Տես, սա խոսում է անընդհատ, անընդմեջ Աստծո ձայնը լսելու, Աստծո կամքի մեջ գնալու, Հիսուսին հետևելու, նրա կամքը կատարելու մասին։ Սա չի խոսում ժամանակ առ ժամանակ, տարին մի անգամ մի հատ մարգարեական խոսք ստացար, կամ քանի տարին մի անգամ մի հատ Աստված երազ ցույց տվեց, կամ ինչ-որ մի բան։ Ոչ, այստեղ Տերը խոսում է մի հատ վիճակի, կարգավիճակի մասին, որ դու անընդմեջ շարունակաբար լսում ես նրա ձայնը, ճանաչում ես նրա կամքը։ Պողոսը մի տեղ աղոթում, ասում է, այս աղոթում եմ, որ Աստծո կամքի գիտությունը գա ձեր մեջ, Աստծո կամքի ճանաչողությամբ լցվեք, որովհետև սա շատ կարևոր է, սիրելիներ, և սա Աստված իրականում ուզում է ստեղծի մեր մեջ մի սիրտ, մեր սրտերը, այսինքն բերի մի մակարդակի, որ
անընդմեջ Աստծո խորհուրդները եւ Աստծո կամքը բնակվեն այնտեղ։ Ես Աստված մի էսպիսի պատկեր տվեց, երբ որ խոսքը պատրաստում էի։ Տեսել եք, որ ռադիոյի, երբ որ մեքենայի մեջ ուզում ես ռադիոյով ինչ-որ մի հատ ալիք, չէ՞, լսես։ Այդ ալիքը ունի իր հատուկ այդ թիվը, չէ՞, համարը։ Եվ դու որքան մոտենում ես այդ ալիքին, երբ որ փոխում ես, այդքան այդ ալիքի ձայնը սկսում է ավելի պարզ լինել, մինչև որ գալիս ես հենց իր կենտրոնական այդ թվի վրա ես կանգնում եւ շատ լավ հստակ լսվում է ձայնը։ Եվ որքան հեռվանում ես այդ ալիքից, այնքան խշշոց, այնքան տհաճ, այնքան գլուխ է ցավացնում, չէ՞, այդ ձայնը։ Եվ գիտես, Տերը ուզում է իրականում մեր սրտերը այնքան մոտեցնի իր սրտին, մեր սրտերը բերի այն դիրքի վրա, ինչպես որ Դավիթին ասեց, «Այս մարդու սիրտը իմ սրտի համեմատ է»։ Այսինքն, ես հասկանում եմ այսպես, որ այս մարդու սիրտը սրտում կա այն, ինչ որ իմ սրտում կա։ Այս մարդու սրտում կան այն խորհուրդները, ինչ որ իմ սրտում են։ Եվ այստեղ ասում է այդպես, որ «Գտա մեկին իմ սրտի համեմատ, որը կատարում է իմ ամբողջ կամքը», գործկարակելոցում։ Այսինքն, Դավիթի սրտում կար դրված Աստծո կամքը։ Դավիթի սրտի մեջ հայտնի էր Աստծո կամքը, եւ նա այդ կամքի մեջ ապրում էր անընդմեջ։ Եվ դրա համար Աստված ասում, որ «Այս մարդու սիրտը իմ սրտի համեմատ է»։ Սա չի խոսում կատարելության մասին, որ մենք երբեք չպիտի սխալվենք։ Եվ Աստծո կամքը նաև այս ձև էլ չպետք է հասկանան, որ ամեն մի մանրունքի մեջ, գիտես, մարդիկ կան, որ այնքան ծայրահեղության մեջ են գնում այս հարցում, անգամ չգիտեմ, շորերի գույնն են, իրենց շորերի ընտրությունն են կապում Աստծո կամքի հետ, ինչ որ է սենց անմիտ բաներ։ Սրա մասին չի խոսքը, բայց Աստված ուզում է մեզ տա մի սիրտ, որում որ դրված են Աստծո խորհուրդները, Աստծո կամքի ճանաչողությունը, որպեսզի մեր ցանկությունները, մեր որոշումները, մեր գործերը սկսեն բխել Աստծո կամքից։ Ամեն։ Երբ որ Աստծո խորհուրդները գալիս են մեր սրտի մեջ, երբ որ Աստծո միտքը գալիս է մեր սրտի մեջ, տեսեք, ասում է, որ այս խոսքը, որ կարդացի Եփեսացիս թղթում, ասում է, որ երբ որ մեռած էիք, երբ որ աշխարհի մեջ էիք, երբ որ Աստծուն չէիք ճանաչում, առաջնորդվում էիք ձեր մտքի ցանկությունով, ձեր միտքը ինչ բրդում էր, ինչ փչում էր, դուք անում էիք։ Բայց հիմա մենք կարիք ունենք, որպեսզի Աստծո միտքը գա մեր մեջ, ամեն, Աստծո միտքը գա մեր սրտերի մեջ, Աստծո խորհուրդը գա մեր սրտերի մեջ։ Եվ այդ ժամանակ, երբ որ Աստծո խորհուրդը եկավ, մեր գործերը, մեր ապրելակերպը ընդհանուր առմամբ փոխվում է։ Մեր գործերը, մեր որոշումները, մեր ընթացքը, մեր մտածելակերպը, ամեն բան արդեն փոխվում է, որովհետև Աստծո միտքն է մեզ սկսում թելադրել, սովորեցնել, առաջնորդել, շտկել։ Ամեն։ Մի ուրիշ տեղ եկեք, բացենք Եբրայեցիս թղթի մեջ 8-րդ գլուխ, 8:10. Սեք Աստծո մեծագույն ծրագիրը, որ դարեր առաջ Տերը ուներ ամեն մեկիս համար, Եբրայեցիս 8:10, «Որովհետև սա է այն ուղտը, որ կդնեմ Իսրայելի տան հետ այս օրերից հետո, ասում է Տերը, ես կտամ իմ օրենքները նրանց մտքի մեջ, կտամ իմ օրենքները նրանց որտեղ, նրանց մտքի մեջ, և նրանց սրտերի վրա կգրեմ նրանք»։ Տեսեք, Աստծո օրենքները մեր մտքի մեջ եւ մեր սրտերի վրա։ Եվ նրանց կլինեմ Աստված, եւ նրանք կլինեն ինձ ժողովուրդ։ Դեռ դարեր առաջ Աստված ուներ այս փափագը,
Աստված ուներ այս ծրագիրը, սիրելիներ, Քրիստոսով, Քրիստոսի զոհի միջոցով, մեզ տալ իր կամքը, մեզ փոխանցել և մեզ հայտնել իր խորհուրդները, իր կամքը, ասում եմ կգրեմ նրանց սրտերի վրա և նրանց մտքի մեջ. Երբ որ Աստված Դավիթի համար ասեց, սա մի մարդ է իմ սրտի համեմատ, դա միայն Դավիթին չէր ասում, սիրելիներ, Աստված ուզում այս նախադասություն այսօր ասի ամեն մեկիս համար. Տերն ուզում է ամեն մեկիս համար կանգնի և ասի, նա մի մարդ է, նա մի դուստրա, նա մի որդի է իմ սրտի համեմատ, որովհետև ես իմ խորհուրդները դրել եմ նրա մտքի մեջ և նրա սրտի վրա եմ գրել. Եվ որ մենք թույլ ենք տալիս Աստծո խորհուրդները, Աստծո խոսքը, Աստծո նպատակները, ծրագրերը, Աստված դնի մեր մտքի մեջ և մեր սրտերի վրա, այդ ժամանակ Աստված կարա այս արտահայտությունը, այս հրճակումը անել ամեն մեկիս կյանքերի համար. Ամեն. Գիտես, առակած գիրքն ասում է, որ ամեն բանի աղբյուրը սիրտն է. Եվ ասում է, զգուշացիր քո սրտից, որովհետև ամեն բանի աղբյուրը սիրտն է, ամեն բաներ սրտից են. Մարդու կյանքը, էությունը ամեն բան բխում է սրտից. Եվ Տերը դրա համար ուզում է, որ իր օրենքները դնի մեր սրտի վրա, որպիսի նրանից ճիշտ բաներ բխեն. Ամեն. Հիսուսը ասում էր, երբ որ նրան հարցրեցին, ասեցին, ցույց տուր մեզ հորը, Հիսուսն ասում էր, այսքան ժամանակ ձեզ հետ եմ և արդյոք չճանաչեցիք հորը, ասեց, որ ինձ տեսնելով դուք հորը տեսաք. Գիտես ինչի համար էր Հիսուսն ասում ինձ տեսնելով տեսաք հորը, որհետև նա շարժվում էր Աստծո կատարյալ կամքի մեջ, որովհետև նրա սիրտը և նրա միտքը ամբողջությամբ լցված էր Աստծո խորհուրդներով։ Եվ Հիսուսն ասում էր, որ ես ոչ թե իմ կամքն եմ կատարում, այլ ինձ ուղարկող հոր կամքն եմ կատարում։ Այն ամեն, ինչ որ Հիսուսը անում էր, դա Աստծո կամքի կատարյալ դրսևորումն էր։ Եվ դրա համար էր նա ասում, քանի որ տեսաք ինձ, տեսաք հորը, որովհետև Հիսուսի սրտում Աստծո խորհուրդներն էին, նրա մտքում Աստծո միտքն էր։ Եվ գիտես, մեզ էլ այսօր հիմա կասես, դե դա Հիսուսն էր, բայց մեզ էլ Աստված ասում է, որ մենք քիչ առաջ կարդացինք, որ ես ձեր սրտերում կդնեմ և ձեր մտքի մեջ կդնեմ իմ խորհուրդները։ Այսինքն Աստված ուզում է մեզ նմանեցնի Քրիստոսին, Աստված ուզում է, որ մենք նմանվենք Քրիստոսին, և ինչի համար Աստված մեզ կոչում դեսպաններ, որպիսի մենք էլ կարողանանք ասենք, մեզ տեսակ, հորը տեսակ, մեզ տեսակ, Քրիստոսին տեսակ, Պողոսն ասում է, դուք Քրիստոսի անուշ հոտն եք, որ տարածեք նրա հոտը, նրա բուրմունքը, և երբ ասատեղի ունենում, երբ որ մեր սրտերը լինում է Աստծո սրտի համեմատ, երբ որ մեր սրտերում լինում են Աստծո խորհուրդները, երբ որ մեր մտքում լինում է Աստծո միտքը, մենք կարող ենք ասել, որ մեզ տեսակ, Քրիստոսին տեսակ։ Եվ անգամ մենք չենք ասի մարդիկ կվկայեն դրա մասին։ Քրիստոնյա բառը մենք գիտենք, որ ոչ թե քրիստոնյաները իրենց վրա դրեցին այդ կոչումը, այլ հեթանոսները կոչեցին քրիստոնյաներին քրիստոնյա, որովհետև նման էին Քրիստոսին։ Այնքան նման էին, որ անվանեցին քրիստոնյա, այսինքն քրիստոսներ կարելի ասել։ Տերն ուզում է, որպիսի մեր սրտերը սիրելիներ, լինեն իր սրտի համեմատ։ Պողոսը Կորինթացիս թղթում գրում է և ասում է, որ մենք Քրիստոսի միտքը ունենք։ Պատկերացնում եք, Պողոսը գրում է և ասում է, մենք Քրիստոսի միտքը ունենք։ Երբեմն այնքան հերույա մեզ թվում ես ճշմարտություն, այնքան անհասանելի ա մեզ թվում, ինչպես ես կարող եմ Քրիստոսի միտքը ունենալ,
Բայց Աստծո խոսքն ասում է, որ մենք Քրիստոսի միտքը կարանք ունենանք, եւ ոչ թե կարանք, այլ անհրաժեշտ է, որովհետեւ Աստված ինքն է ուզում, որ մենք Քրիստոսի միտքը ունենանք, որովհետեւ առանց դրա վերստին ծնված մարդը կուրության մեջ է հայտնվում հաճախակի։ Մեզ պիտի առաջնորդի կամ մեր հին միտքը, կամ Քրիստոսի միտքը։ Եվ Փիլիպեցիս թղթում Պողոսը գրում է եւ ասում է, որ Աստված ձեր մեջ ներգործում է կամենալը եւ անելը։ Աստված իմ եւ քո մեջ ներգործում է կամենալը եւ անելը, այսինքն Աստված մեր սրտերում դնում է կամենալ ինչ որ մի բան եւ անել ինչ որ մի բան։ Երբ որ մենք թույլ ենք տալիս Տիրոջը, որ Աստված լցնի մեր սրտերը իր ներկայությունով, որ Աստված լցնի մեր ներսը իր խոսքով, որ Աստված լցնի մեր էությունը իր հոգով, Սուրբ Հոգով, Աստված սկսում է ներգործել մեր կյանքերի մեջ, այսինքն Տերը սկսում է միջամտել եւ մեր ներսից կամենալը առաջացնում մեր մեջ, ինչ որ բաներ անելու։ Արդյոք սա հրաշալի չի, սիրելիներ։ Արդյոք հրաշալի չի իմանալ, որ բաներ կա, որ դու անում ես, եւ դա ոչ թե քեզանից է, այլ Տերն է դրել այդ ցանկությունը քո մեջ։ Տերն է ներգործել, որպեսզի դու կամենաս դա անես, եւ դու սկսում ես դա անել, եւ Աստված սկսում է օրհնել, Տերը սկսում է զորացնել, դու տեսնում ես, որ նա սկսում է առաջնորդել, որովհետեւ մենի աղբյուրը, սկիզբը Տիրոջից էր, Սուրբ Հոգին էր քո մեջ դրել դա։ Մենք բոլորս երևի կարող ենք վկայել այդպիսի դեպքեր, որ եղել է բաներ մեր կյանքում, որ Սուրբ Հոգին դրել է մեր մեջ, մեր մեջ դրել է ցանկություն, մեր մեջ դրել է հաստատություն, կամք ինչ որ մի բան անելու, եւ մենք արել ենք, եւ տեսել ենք դրա օրհնությունը, տեսել ենք դրա հաջողությունը, տեսել ենք թե որքան օրհնաբեր է եղել այդ ամենը։ Հասկացել ենք, որ Աստված փառավորվել է այդ բանի մեջ։ Բայց գիտես, Աստված ուզում է, որ ավելի հաճախակի սա տեղի ունենա։ Ոչ թե ժամանակ առ ժամանակ, ավելի հաճախակի, որովհետև մենք ունենք Քրիստոսի միտքը։ Տերն ուզում է մեզ լցնի Քրիստոսի մտքով, ամեն։ Իրոք, որ սա հրաշալի է, սիրելիներ, գիտակցել, որ մեր սիրտը կարա այնքան մոտ լինի Աստծո սրտին, որ Աստված իր սրտից բաներ փոխանցի մեր սրտի մեջ։ Մարգարեներից, մարգարեությունների մեկում գրված է, որ հին ուխտում դեռ ասում է, որ Աստված ասում է, որ Տերը չի անի ոչ մի բան, եթե այն չհայտնի իր ծառաներին։ Պատկերացնում եք, Աստված կամ բաներ, որ Աստված մենակով չի ուզում անի, Աստված ուզում է հայտնի, Տերն ուզում է կիսվի, սիրելիներ, իր սրտի եղածով, Աստված ուզում է կիսվի իր ծավակների հետ, կիսվի իր ծառաների հետ, փոխանցի իր սրտի եղածը, քո սրտի մեջ էլ դնի։ Եվ սա հրաշալի է, որ կարող են մեր սրտերը այնքան մոտ լինել Աստծո սրտին, որ Աստված կարող է այնքան մեզ վստահել, որ իր սրտի փափագները, խորհուրդները, ծրագրերը դնել մեր սրտի մեջ, եւ մեզ կարծես գործակից անի իրան, իր ճանապարհներին, իր խորհուրդներին, իր կամքին։ Եվ մենք տեսնում ենք գործ առաքելոցում, որ գրված է, որ Տերը գործակից էր լինում առաքյալներին, այսինքն այնինչ որ նրանք անում էին, Աստծո հետ կարծես համագործակցում էին, Աստված նրանց հետ համագործակցում էր, որովհետև այն ինչ որ անում էին, Տիրոջ մտքից էր, Տիրոջ առաջնորդությունից էր։ Մենք կարդում ենք Աստծո խոսքի մեջ, կարդում ենք Դավիթի կյանքը, կարդում ենք Հովսեփի կյանքը, եվ գիտես, այս երկու Աստծո մարդկանց կյանքում միգուցե ուրիշների էլ, բայց այս երկուսի համար հաստատ
գրված է սա, որ ամեն ինչ, որ նրանք անում էին, հաջողվում էին, որովհետև Տերը նրանց հետ էր։ Եվ Դավիթի համար է գրված սա, եւ Հովսեփի համար։ Պատկերացնում եք, ասում է, ամեն բան, ինչ որ նրանք անում էին, հաջողվում էին, որովհետև Տերը նրանց հետ էր։ Անգամ բանտում, անգամ դժվարությունների մեջ, ամեն իրավիճակի մեջ, ամեն ինչ որ նրանք անում էին, հաջողվում էին։ Եվ գիտես, բանը նրանում չի, որ Դավիթն ու Հովսեփը այնքան յուրահատուկ մարդիկ էին, Աստված նրանց առանձնացրել էր բոլորից եւ ասել էր, որ այսպես խնդիր չունեք, ինչ ուզում եք արեք, ես ձեզ հետ եմ, ես կօրհնեմ, կհաջողեմ, ձեզ հաղթանակ կտամ, այդպես չի սիրելներ։ Եվ որ ասում ա, որ նրանք ամեն բան անում էին, հաջողվում էին, որովհետեւ Տերը նրանց հետ էր, սա ավելի շուտ եկեք այսպես հասկանանք, որ քանի որ նրանք անում էին Աստծո կամքը, Տերը նրանց հետ էր, եւ հետեւաբար նրանք հաջողվում էին։ Ոչ թե որ ինչ որ յուրահատուկ մարդիկ էին, ու Տերը այսպես ազատություն էր տվել, աստերի ինչ ուզում եք արեք, ես ձեր հետ եմ, կհաջողեմ, ոչ, այլ քանի որ նրանք անում էին Աստծո կամքը, Աստված նրանց հետ էր, եւ այդ պատճառով էլ, քանի որ Աստված նրանց հետ էր, նրանք օրհնվում էին, հաջողվում էին։ Այսինքն նրանց սրտերը այնքան մոտ էին Տիրոջ սրտին, որ նրանց մտքում, նրանց սրտի մեջ ամեն ժամանակ Տիրոջ խորհուրդներն էին, Տիրոջ կամքներ։ Ոչ թե իհարկե որ նրանք կատարյալ չէին։ Ես կատարելության մասին չեմ խոսում, երբեմն Աստված իր կամքը մեզ նաև հայտնում ու սովորեցնում է մեր սխալների մեջ։ Երբեմն կա սխալներ, որ Տերը թույլ է տալիս անցնենք, որպեսզի իր կամքը ավելի հստակ դառնա մեզ համար։ Բայց իրանց սխալներով հանդերձ, իրանց ոչ կատարյալ լինելով հանդերձ, մենք տեսնում ենք այս երկու Աստծո մարդուն, որ նրանց սիրտը այնքան մոտ էր Տիրոջ սրտին, որ Աստծո կամքը, Աստծո խորհուրդները անընդհատ նրանց մեջ էին, եւ նրանք իրենց կյանքի կարծես որոշումները, իրենց ընթացքը, իրենց ամեն բան անում էին Աստծո կամքից բխած ելնելով, Աստծո կամքից առաջնորդված ելնելով, եւ դրա համար Տերը նրանց հետ էր։ Սա էր պատճառը, որ Տերը նրանց հետ էր։ Հնարավոր չի, որ մենք Աստծո մտքով, Աստծո կամքով լցված լինենք եւ թույլ տանք, որպեսզի Սուրբ Հոգին մեր մեջ ներգործի կամենալը եւ գործելը, եւ մենք հնազանդվենք Սուրբ Հոգուն եւ Աստված մեր հետ չլինի։ Աստված մեզ հետ է լինում միշտ, երբ որ մենք նրա կամքը կատարում ենք, երբ որ մենք նրա խորհուրդներով լցված ենք, նրա մտքով լցված ենք։ Ամեն։ Եվ հետեւաբար, քանի որ Աստված մեզ հետ է, այնինչ որ մենք անում ենք, պիտի հաջողվի, որովհետև խոստն ասում է, եթե Աստված մեր կողմն է, ով կարող է մեզ հակառակ կենալ։ Եթե Աստված մեզ հետ է, ով կարող է խափանել, ով կարող է խոչընդոտել։ Օրհնյալ լինի Տերը։ Գիտես, սա հրաշալի է, մի պահ մտածի, որ Աստված այնքան բարձրացրեց ինձ ու քեզ, Արիլյան ջան, Աստված այնքան կարևորեց ինձ ու քեզ, Աստված այնքան մտերիմ համարեց ինձ ու քեզ, որ ինքը իր կամքը, իր խորհուրդները ծածուկ չպահեց մեզանից, որ ինքը ուզեցավ, որ մենք լինենք իր պատկերի նման։ Աստված ուզում է կիսվի մեր հետ, մեր բարերով ասեմ, բաներ կա, որ Աստված ուզում է կիսվի, փոխանցի մեզ, օրհնյալ լինի նրա անունը։ Գիտես, կա մի մակարդակ Աստծո կամքի մեջ,
Մենք խոսում ենք այսօր Աստծո կամքը ճանաչելու, Աստծո ձայնը լսելու մասին։ Հիմա այդ Աստծո կամքը ճանաչելու մեջ կա, կասեմ երկու մակարդակ։ Առաջինը սա է, որ մենք սկսում ենք փափագել այդ Աստծո կամքը, մենք սկսում ենք ձգտել Աստծո կամքը լսել, Աստծո կամքով լցվելու, Աստծո ձայնը լսելու, մենք խնդրում ենք, աղոթում ենք Տիրոջը, որպեսզի Աստծո կամքը գա մեր կյանքերի մեջ, որպեսզի սկսենք Աստծո ձայնը լսել, եւ այս առաջին մակարդակը սա է, որ մենք այդ ամենը անում ենք, մի բանի համար, թե ինչա Տերը ուզում անի մեզ համար, մեր կյանքում։ Այսինքն կա մակարդակ, երբ որ փնտրում ես Աստծո կամքը, որպեսզի իմանաս, թե ինչա Տերը ուզում անի քո կյանքում։ Եվ սա շատ հրաշալի է, մենք պետք է սա անենք, որովհետև ինչպես ասացի, առանց Աստծո կամքի հավատացյալը կուրության մեջ է հայտնվում, առանց Աստծո ձայնի։ Նրա ձայնն է մեզ հստակեցնում, մեզ լուսավորում, մեզ իմաստուն դարձնում եւ մեզ ճշմարտության վրա դնում, ամեն։ Դավիթը միտեղ ասում է. Տեր, քննիր իմ սիրտը եւ տես, եթե շեղված լինեմ քո ճանապարհներից, նորից ինձ դիր քո ճշմարտության մեջ։ Այսինքն քննիր իմ սիրտը եւ տես, եթե քո խորհուրդները հեռացել են ինձանից, եթե քո միտքը հեռացել է իմ մտքից, նորից բեր դա իմ սրտի մեջ եւ դիր ինձ քո ճանապարհի մեջ, որպիսի չշեղվեմ, որովհետեւ երբ որ Աստծո միտքն ու խորհուրդը գնում է մեր ներսից, մենք հեշտությամբ անխուսափելի է շեղումը։ Եվ այս առաջին մակարդակը, երբ որ մենք փնտրում ենք Աստծո կամքը, Աստծո ձայնը, հաճախակի նրա համար է, որ իմանանք ինչ է ուզում Տերը անի մեր կյանքերի մեջ, մեր կյանքի տարբեր սֆերաներում, տարբեր ոլորտներում։ Մեկը փնտրում է Աստծո կամքը իր աշխատանքի համար, մեկը փնտրում է Աստծո կամքը իմանա ամուսնության համար, մեկը փնտրում է Աստծո կամքը ուսման համար, երեխաների համար, չգիտեմ, տարբեր հարցերի համար։ Մենք փնտրում ենք Աստծո կամքը, եւ սա ճիշտ է, սա բարի է, եւ մենք պիտի փնտրենք, որովհետեւ Տիրոջ կամքը ասում է, որ բարի, հաճելի եւ կատարյալ է մեզ համար, ամեն։ Մենք պիտի ամեն ժամանակ մեր կյանքի կարևոր հարցերում, կարևոր ոլորտների մեջ ունենանք Տիրոջ միտքը մեր մեջ։ Հիմա նաև կա երկրորդ մակարդակը Աստծո կամքը ճանաչելու։ Առաջինը սա է, որ ես փնտրում եմ, թե ինչա Տերը ուզում անի ինձ համար, եւ երկրորդը ես փնտրում եմ, թե Տերն ինչա ուզում, որ ես անեմ նրա համար։ Եվ այս երկու բանի համար էլ մենք պիտի փնտրենք Տիրոջ կամքը։ Առաջինը, մենք փնտրում ենք, թե ինչ է ուզում Տերը անի մեզ համար, այսինքն որն է Աստծո կամքը մեր կյանքի տարբեր ոլորտների մեջ։ Եվ երկրորդը, ինչ է Տերը ուզում, որ ես անեմ իր համար։ Գիտես, սա էլ շատ կարևոր է, սիրելիներ, եւ Աստված ուզում է շատերից բարձրացնի այս երկրորդ մակարդակի մեջ, որտեղ այն առաջինը մենք հաճախակի խնդրում ենք, հաճախակի փնտրում ենք, երբեմն ճարահատությունից ենք անում, երբեմն ծարավից ու փափագից, բայց այսպես թե այնպես մենք փնտրում ենք Աստծո կամքը, որովհետև վերաբերվում է մեզ, մեր կյանքին, մեր որոշումներին։ Բայց գիտես, այս երկրորդը, ես կասեի, շատ ավելի կարևոր է, երբ որ դու փնտրում ես Աստծո կամքը իմանալու, թե դու ինչ պետք է անես Տիրոջ համար, ոչ թե Տերը ինչ պիտի անի քեզ համար, այլ դու ինչ պետք է անես, դու ինչ կարող ես անել, որն է Աստծո կամքը, որ դու պիտի անես նրա համար։ Եվ այս երկրորդ մակարդակը, Աստծո միտքը, Աստծո կամքը, Աստծո հայտնությունը մեր սրտերում գալիս է մտերմության արդյունքում, Տիրոջ հետ մեր մտերմության
արդյունքում սիրելն էր։ Երբ որ մենք թույլ ենք տալիս, որ Աստված մեր սրտերի մեջ դնի իր տեսիլքը, դնի իր նպատակները, դնի իր երազանքները, դնի իր գործերը, գիտես Տերը, երբ որ մենք փնտրում ենք նրա կամքը հասկանալու, թե ինչ մենք պետք է անենք նրա համար, Աստված հաստատ սկսում է դնել քո մեջ իր տեսիլքները, իր երազանքները, գիտես Աստված ունի երազանքներ, իմ և քո հետ կապված, այսինքն ունի երազանքներ, որի մեջ ուզում է ինձ ու քեզ մասնակից անի։ Եվ երբ որ ես ու դու սկսում ենք փնտրել, Աստված սկսում է կիսվել մեզ հետ այդ երազանքների մասին։ Երբ որ Եսայան մի օր հոգով կարծես հայտնվեց երկնքում, նա լսեց Աստծո ձայնը երկնքում, որն ասում էր, ում ուղարկենք և ով կգնա մեզ համար։ Ում ուղարկեմ և ով կգնա մեզ համար։ Եվ այս ձայնը, սիրելիներ, այսօր էլ հնչում է տիրոջ սրտից, ում ուղարկեմ և ով կգնա ինձ համար։ Ով սկսի փնտրել իմ կամքը, փափագել իմ կամքը, ճանաչելու, թե ինչ պետք է անի ինձ համար։ Աստված շատ բաներ ունի անելու երկրի վրա, Աստված շատ երազանքներ, նպատակներ ու տեսիլքներ ունի երկրի վրա անելու, բայց հաճախակի գնացողներն են քիչ։ Հիսուսն ինքը ասեց, հունցքը շատ է, բարձրացրեք ձեր աչկերը և տեսեք, որ հունցքը շատ է, հունցքի պակաս երբեք չի եղել։ Աստված ունի նպատակներ, ծրագրեր, տեսիլքներ, երասանքներ, դրա պակասը չի եղել, բայց ասեց մշակների պակաս կա, աղոթեցեք, կա պակաս մարդկանց, ովքեր որ խնդրում են, փնտրում են Աստծո կամքը, հասկանալու, թե ինչ իրենք պիտի անեն տիրոջ համար։ Շատ են փնտրողները, թե ինչ Տերը պիտի անի, և իհարկե, որ սա բարի է, ես չեմ ասում, որ սա սխալ է, սա բարի է, բայց Տերն ուզում է ավելի բարձր մակարդակի մեզ տանի։ Եվ սա տեղի է ունենում տիրոջ հետ մտերմության արդյունքում։ Երբ որ Մովսեսը բարձացավ Սարը, բարձացավ Աստծո ներկայության մեջ և 40 օր մնաց տիրոջ ներկայության մեջ, Աստծո փառքը իջել էր, Սարը այրվում էր, Աստծո ամպը իջել էր, տիրոջ փառավոր ներկայությունն էր իջել, և այդ ներկայության մեջ Մովսեսը ստացավ Աստծո կամքի հայտնությունը, Աստված իր կարծես փափագը, երազանքը դրեց Մովսեսի սրտում, ասեց Մովսես, դու պիտի գնաս, իջնես ներքև, ընտեղ պիտի շինես ուխտի տապանակը, ընտեղ պիտի շինես խորանը, խորանում պիտի լինի սրբության սրբոցը, և ես իմ ներկայությունը պիտի իջեցնեմ ընտեղ, ընտեղ ես պիտի հանդիպեմ իմ ժողովրդի հետ, ընտեղ ես պիտի այցելեմ իմ ժողովրդին։ Մովսեսը Աստծո ներկայության մեջ ստացավ այն գործ, այն տեսիլքը, որ ինքը պիտի աներ տիրոջ համար։ Եվ սա տեղի ունեցավ Սարի վրա, սա տեղի ունեցավ Աստծո փառքի մեջ, Աստծո ներկայության մեջ։ Մենք տեսնում ենք Դավիթին, նույն Դավիթին, երբ որ Աստծո տապանակը մտավ քաղաք, մտավ Երուսաղեմ, և Դավիթը սկսեց փառաբանել, երկրպագել տիրոջը, որ այն աստիճանի, որ կորցրել էր իրեն անգամ, Աստծո փառքը իջել էր նրա վրա, Սուրբ Հոգու ներկայությունով լցված էր նա, պարում էր Աստծո առաջ, երգում էր, փառաբանում էր, իր թագավորական այդ տեսքներ անգամ կորցրել, իրան ոչինչ չէր հետաքրքրում, միայն Աստծո ներկայությունը։
Եվ մենք տեսնում ենք դրա հաջորդ գլխի մեջ սիրելիներ։ Հաջորդ գլխում Դավիթի մեջ մի հատ ցանկություն առաջանում, ասում է ես պիտի շինեմ տիրոջ տաճարը։ Այսինքն տեսնում ենք, որ նույնպես, երբ որ Դավիթը մտավ Աստծո ներկայության մեջ, երբ որ Դավիթը մտերմություն, կարծես մտերիմ հաղորդակցության մեջ մտավ տիրոջ հետ, երբ որ սկսեց երկրպագել, փնտրել Աստծո երեսը, Սուրբ Հոգով լցվել, նրա մեջ եկավ մի հայտնություն, որ ես պիտի տաճար կառուցեմ, Աստված մի հատ իր փափագներից մեկը կարծես փոխանցեց Դավիթին։ Իհարկե, որ Դավիթն ինքը չկառուցեց, դա եղավ իր որդին, բայց կարծես հրամանը եղավ Դավիթից, տաճար շինելու այդ հրամանը, պատվերը եղավ Դավիթից, տաճարի բոլոր գործիքները, ամեն բան պատրաստել էր Դավիթը, Սողոմոնը ընդամենը կառուցող է եղավ։ Բայց մենք տեսնում ենք Աստծո խոսքից, որ ամեն բաները, ոսկին, արծաթը, բոլոր հարստությունը, քարերը, այն ինչ որ անհրաժեշտ էր տաճարի համար, Դավիթը արդեն պատրաստել էր։ Երբ որ նա մտավ տիրոջ ներկայության մեջ, Աստված խոսեց, թե ինչ պիտի անի նա։ Աստված ուներ էս փափագ, էս երազանքը, որ տաճարը պիտի շինվեր։ Նույնպես այդտեղ, երբ որ հետո մով Սողոմոնը սարքում է տաճարը եւ աղոթքա բարձրացնում, տաճարի բացմանը Տերը խոսում է եւ ասում է, ես իմ ներկայությունը պիտի իջեցնեմ այս տաճարի մեջ։ Ես պիտի օրհնեմ, այս տունը պիտի աղոթքի տուն լինի, այս տան մեջ պիտի օրհնվեն իմ ժողովուրդը։ Գիտես, Աստծո փափագն էր, Աստծո երազանքն էր, Աստված փնտրում էր մեկին, ինչ որ մեկին, որ դա աներ։ Եվ այդ մեկը եղավ Դավիթը, ոչ թե որ ինքը յուրահատուկ էր, այլ ինքը մտերմացավ տիրոջ հետ եւ սկսեց այն երկրորդ մակարդակի մեջ գնալ, ասելով, որ Տեր, ես փնտրում եմ քո կամքը, ոչ թե միայն այն բաների համար, թե դու ինչ պիտի անես ինձ համար, այլ ես փնտրում եմ քո կամքը իմանալու, թե ես ինչ պիտի անեմ քեզ համար։ Տեսնում ենք Պողոսին, երբ որ Պողոս առաքյալը Դամասկոսի ճանապարհին հանդիպեց Քրիստոսին, երբ որ Աստված իր փառքով հանդիպեց Պողոսին, Աստծո լույսը տեսավ, ընկավ իր ձիու վրայից, Աստծո փառքն էր հայտնվել այդ վայրի մեջ, եւ մենք տեսնում ենք նույն ձևով սիրելիներ Պողոսի առաջին հարցը Հիսուսին, նա ասեց սկզբից, ով ես դու, այն Հիսուսն եմ, որին դու հալածում ես, եւ նրա հաջորդ խոսքերից մեկը սա էր, ինչ ես կամենում Տեր, որ անեմ քեզ համար, ինչ ես կամենում, որ անեմ քեզ համար։ Միշտ երբ որ Աստծո մարդիկ հանդիպել են տիրոջը, ծնվել է այս երկրորդ մակարդակի Աստծո կամքի փնտրտուկը, Աստծո կամքը փափագելու այս երկրորդ մակարդակը։ Տեր, քո կամքն եմ ուզում իմանամ, թե դու ինչ ես ուզում, որ ես անեմ քեզ համար։ Քո փափագն եմ ուզում ճանաչեմ, քո նպատակները իմ կյանքիս մեջ, թե ես ինչ պիտի անեմ, ոչ թե դու ինձ ինչ պիտի տաս, այլ ես ինչ պիտի տամ, ով ես, ինչ ես դու որոշել իմ կյանքիս մեջ։ Եվ Եփեսացի ստուխն ասում է, որ Աստված պատրաստեց գործեր, որոնցում մենք պիտի վարվենք, որոնցում որ մենք պիտի ապրենք, քայլենք, այդ գործերը անենք։ Աստված պատրաստեց ծրագրեր, փափագներ, տեսիլքներ, նպատակներ ամեն մեկիս համար, դեռ մենք չծնված, որոնց մեջ որ մենք պիտի գնանք եւ դրա մեջ փառավորենք Աստծուն, դրա մեջ պտուղ բերենք տիրոջը, դրա մեջ Աստծո արքայությունը կառուցենք, դրա մեջ Աստծո գործը գործենք։ Եվ դա ծնվում այն ժամանակ, երբ որ մենք մտերմանում ենք տիրոջ հետ, երբ որ մենք փնտրում ենք մտերմություն, երբ որ մենք մեր սրտերը բացում ենք, երբ որ փնտրում ենք նրա ներկայությունը, նրա խոսքը, Աստված անպայման հայտնում է,
Աստված անպայման խոսում է։ Գիտես, չկա մի մարդ, որ Տերն ասի, քեզ հետ կապված ես ոչ մի երազանք չունեմ, քեզ հետ կապված ես կամ կներես, ես քեզ հաշվի չէի առել իմ գործի մեջ, իմ ծրագրերի մեջ, ես քեզ մոռացել էի, այդպիսի բան չկա։ Ամեն մեկի հետ, ամեն մեկի համար Աստված ունի երազանքներ, Աստված ունի տեսիլք, նպատակ, բայց Տերը փոխանցում է, երբ որ մենք մտերմության մեջ ենք լինում նրա հետ։ Ամեն, կարևոր բաները դու փոխանցում ես մտերիմ մարդկանց, դու փոխանցում ես վստահելի մարդկանց։ Մենք տեսնում ենք, երբ որ Պողոսը հարցրեց տիրոջ և ասեց, ինչ ես կամենում Տեր, որ անեմ քեզ համար, Հիսուսը պատասխանեց հետո, ասելով, որ դու պետք է լինես ընտիրանոտ և պիտի քեզանով ես փառավորվեմ թագավորների առաջ, հեթանոսների առաջ, տարբեր ազգերի առաջ, Աստված փոխանցեց Պողոսին, թե ինչ պիտի Պողոսը անի, և մենք տեսնում ենք, սիրելիներ, հետագայում Պողոսի կյանքում, որ երբ որ նա այդ երկրորդ մակարդակի մեջ բարձրացավ Աստծո կամքի, մենք տեսնում ենք, որ Քրիստոսի հետ հանդիպելուց հետո նա լցվեց այն նույն արժեքներով, որով որ Քրիստոսն էր, նա լցվեց կարեկցանքով, նա լցվեց գթության կարծես հոգով, նա լցվեց հոգատարությամբ կորսված հոգիների հանդեպ, Աստված կարծես այն բերը, որ ուներ իր սրտում, փոխանցեց Պողոսին, փոխանցեց վստահելի մարդուն։ Հիսուսն ասեց, Պողոս, այն հոգիները, որոնց համար, որ ես ցավում էի, որոնց համար ցավ էի ապրում, որոնց որ բժշկում էի, որոնց որ ավետարանն էի քարոզում, գյուղից գյուղ, քաղաքից քաղաք դնալով, հիմա ես այդ բերը նորից ունեմ իմ սրտում, դա չի վերջացել իմ խաչով, ես շարունակում եմ կրել այդ բերը, այդ կարեկցանքը մարդկության հանդեպ, և քանի որ դու ցանկացար ճանաչել իմ կամքը, դու ցանկացար իմանալ, թե ինչ պիտի անես իմ համար, ես փոխանցում եմ դա, քո սրտի մեջ եմ դնում, և դու ել իմ նման սրանից հետո կլինես ընտիրանոտ, կգնաս քաղաքից քաղաք, գյուղից գյուղ, այդ կարեկցանքը, սրտացավությունը կդնեմ կորսված հոգիների համար, դու կգնաս, կաղոթես, կբժշկվեն, կազատագրվեն, կքարոզես և կփրկվեն։ Օրհնյալ Տերը, որ նա առանց իր զավակների չի ուզում մի բան անել, օրհնյալ Տերը, որ նա իր կամքը չի ծածկում մեզանից, օրհնյալ լինի նա, այնինչ որ վերաբերվում է մեզ, այնինչ որ կախված է, կապված է մեզ հետ, Աստված իր կամքը չի ծածկում մեզանից։ Ես ու դու այդքան արժեք ունենք տիրոջ առաջ, և Տերն ուզում ա, սիրելիներ, որպիսի մեր սրտերը ուղակի թույլ տանք, թույլ տանք, որպիսի մեր սրտերի մեջ Աստված դնի իրա խորհուրդները։ Եբրայցից թղթում մենք կարդացինք, սա է այն ուղտը, որ կդնեմ Իսրայելի տան հետ, այսինքն եկեղեցու հետ, իմ զավակների հետ, ես մի ուղտ պիտի դնեմ, այս օրերից հետո, ասում է Տերը, ես կտամ իմ օրենքները նրանց մտքի մեջ և նրանց սրտերի վրա կգրեմ, փառք Աստծուն, որ նա ուզում է իր օրենքները, իր կամքը, իր խորհուրդները գրի մեր սրտերի վրա, մեր մտքի մեջ։ Եկեք կանգնենք ոտքի, եկ ուղակի անկեղծ սրտով մի աղոթք բերենք Աստծո առաջ։ Եկ անկեղծ սրտով մի աղոթք բերենք Աստծո առաջ։
որ Տեր դիր իմ սրտում քո խորհուրդները։ Տեր, ես ուզում եմ, որ ոչ միայն Դավիթի համար, այլ իմ համար էլ ասես, Աստծո սրտի համեմատ մեկն է այս մարդը։ Ես նորից եմ ասում, Դավիթը յուրահատուկ ինչ-որ մեկը չէր, իհարկե նա աստծոյալ էր, բայց յուրահատուկ ինչ-որ մեկը չէր, սովորական մարդ էր մեր նման։ Աստուխոսն ասմա, որ անգամ Եղյան սովորական մարդ էր, ասմա, կիրքերով և ցանկություններով, ինչպես և մենք։ Բայց երբ որ ես և դու թույլ ենք տալիս, երբ որ ես և դու փափագում ենք, գիտես, այն ինչ, որ պիտի խնդրենք, սա հենց Աստծո կամքի համաձայնա, որտև Աստված ինքը դարեր առաջ փափագել է այս բանը, որ իր օրենքները, իր խորհուրդները, իր երազանքները, իր տեսիլքները դնի մեր սրտերի մեջ։ Որքան հրաշալի է, որ դու լցված ես լինում Աստծո մտքով, որ դու արթնանում ես առավոտյան, և այն որոշումները, այն ծրագրերը, որ գալիս են քո մեջ, բխում են տիրոջից, և այն ինչ, որ դու սկսում ես անել քո առօրյայի մեջ, հաստատ իմանում ես, որ Տերն է քեզ առաջնորդում։ Եվ դու քեզ ավելի ապահով ես զգում, դու քեզ ավելի քաջալերված ես զգում, դու ավելի ուրախ ես լինում, դու խաղաղությամբ լցված ես լինում, որովհետև գիտես այն ամենն, ինչ որ անում ես, Քրիստոսն է քեզ առաջնորդում, նրա միտքն է քո մեջ։ Սա հրաշալի է, սիրելիներ, իմանալ, որ մեր Տերը երկրի վրա այնքան մոտ է ուզում լինել մեզ, որ մենք, որ ընդհանրապես այդ արժանիքները չունենք, բայց Աստված մեզ պատիվ անում, թույլ է տալիս ճանաչելու իր մտքերը, իր խորհուրդները, իր արժեքներն է դնում մեր մեջ, իր պատկերով մեզ նորոգում է, կառուցում է, իր պատկերի նման, որպիսի մենք երկրի վրա լինենք նրա դեսպանները, նրան ներկայացնող մարդիկ, Քրիստոսի անուշոտը ամեն տեղ, ամեն ուրեք։ Հալելույա, եկեք ես աղոտք անենք, ուղղակի ամեն մեկս մեր սրտերը բացենք Աստծուն և ասենք, Տեր, ես ուզում եմ, որպիսի իմ սիրտը, իմ միտքը լցված լինի քեզանով, ես ուզում եմ, որ լուսավորված լինեմ քեզանով, քո կամքի ճանաչողությամբ, ես ուզում եմ հայտնես ինձ քո կամքը, ես ուզում եմ դնես ինձ մեջ քո ծրագրերը, քո խորհուրդները, ես ուզում եմ, որ իմ որոշումները լինեն քո որոշումները, իմ ցանկությունները լինեն քո որոշումները, քո ցանկությունները, իմ երազանքները լինեն քո երազանքները, ես չեմ ուզում Տեր ապրել անկախ քեզանից, ես չեմ ուզում լինել հավատացյալ, բայց ապրել անկախ քեզանից, ես չեմ ուզում Քրիստոսին Տեր անվանել, բայց ապրել իմ մտքերով, իմ ցանկություններով, իմ որոշումներով։ Գիտես, Քրիստոս մեր Փրկիչն է, բայց նաև մեր Տերն է, և Տեր նշանակում է մեկը, որին որ ես և դու պիտի հնազանդվենք, որի կամքը ես և դու պիտի կատարենք։ Իհարկե, որ նա մեր Փրկիչն է, նա մեկն է, որ մեզ ներում է, ֆորմում է, գթում է, մաքրում է, բժշկում է, ազատում է, բայց նա մեր Տերն է, որի կամքը մենք նաև կանչված ենք կատարելու։ Հալելույա Տեր, ահա Տեր, մենք բերում ենք մեր անձերը քո առաջ, մեր սրտերը քո առաջ Տեր, ինչպես Տեր իմ Աստված մենք կարդացինք քո խոսքը Տեր, որ դու Դավիթի համար Տեր վկայեցիր, ասելով, որ նա մեկն է քո սրտի համեմատ, որը կատարում է քո կամքը, Տեր, մենք գիտենք, որ դու այդ խոսքը նաև ուզում ես ուղես այսօր յուրաքանչյուր քո զավակին,
Այդ խոսքը, այդ վկայությունը ուզում ես տաս ամեն մեկիս համար Տեր։ Եվ մենք Տեր իմ Աստված միաբան խնդրում ենք քեզ, որպիսի Տեր մեր սրտերում դնես քո խորհուրդները։ Տեր, ինչպես դու դարերից առաջ որոշել էիր, որ Քրիստոսով պիտի փոխես մեր միտքը, փոխես մեր սրտերը, հանես մեզանից Տեր, մեր ամեն հին մարդու պատկանող մտքերն ու ցանկությունները, և մեր մեջ պիտի դնես քո խորհուրդները, քո միտքը, Քրիստոսի միտքը պիտի մեզ փոխանցես, քո կամքը պիտի մեզ հայտնվի Տեր, օրդնյալ լինես դու Տեր, որ ամեն մեկիս համար ուզում ես այս վկայությունն անես, որ սա մեկնա իմ սրտի համեմատ, այս ծավակս մեկնա ով իմ սրտի համեմատա, այս դուստրս մեկնա ով իմ սրտի համեմատա, ով կատարում է իմ կամքը, մեր աղոթքն է Տեր այսօր, մեր խնդրանքն է քեզ Տեր, որպիսի մեր սրտերում Տեր հաստատես քո խորհուրդները, որպիսի մեր առօրյա կյանքը լծված լինի քո կամքի ճանաչողությամբ Տեր, որպիսի Տեր մեր ցանկությունները լինեն քոնը, մեր մտքերը լինեն քոնը, մեր որոշումները լինեն քոնը, մեր գործերը լինեն քեզանից բխած Տեր իմ Աստված, մեր ամբողջ ընթացքը լինի քոնը Տեր, քեզանում և քեզանով Տեր,